Միշտ էլ դեպի արդարություն Այ ինչպես տեսեք իշխանությունները առաջարկներին ռադիոնացիան առաջարկում ասում է որ ես իշխանություններին հաղթելը դժվար է որովհետև սրանք բռնապետներ են բռնապետների հետ մենակ արունով արելի է Բերուջանի գյուղի 40% այսօր գաղթված է այսինքն հերթական եթե ճարելի 60% էլ գետան մեզ ի՞նչ նախագահ մեր նախագահի մեկ էլ նախագահը մեզ մեզի որպես Ռաֆի Հովանեսյանին ավելի մեկ ես էլ եմ ասում այս 5-10 օրվա աշխատանքը նրա արդեն էս 5 տարվա աշխատանքը որ մենք մեր սրտի մեջ բուն տրեց Ռաֆի Հովանեսյան այս անդանիկին հավասար մարդ ենք մենք զգում որովհետև թողած է լավ տարիները լավ օրերը 5 տարի է 10 տարի չէ այդ լավ կյանքը թողած էլեկի ժողովրդի մասին եմ ասում ու ժողովուրդը կսարկեր մի բրոնց մենք այսօր աշխարհ կառնենք մեր բրոնզի մեջ այսօր վրացին չի աշխատում անաշխատությունը ժողովուրդ ամեն մի վրացին 10 անգամ հայս լավ ապրում 10 անգամ լավ ունեցված կունի բայց հայ աշխարհ աշխատում այ իսկ բանը գողանում են մեկի Սերժ Սարգսյանի հետ Ռաֆի Հովանեսյանի նամակագրությանը տեղյակ եք այդ լավ սուտ բաներ են ասում այդ նամակագրությունը լրիվ կերտի խնդում են ու այսօր էլ ասեմ ես օրինակ ես գտնում եմ երկու հատ վատ մարդ մեր հայ ազգի մեջ առաջին Արտաշես Գերամյանը այդ մարդը որ իմ համար որտեղ աչքի փուշն է այս ազգի համար են երկերեսանի յուկը հակած մի հատ քույրի կա Կամ չէ պատկերացնում չէ բարի հայրենի հետ կամ չէ բարի հայրենի հայրենի մարտեր են քաղաքական գործի անուն է բանի որ մարտու երախտուն է վախեցնում մարտու չեմպիոններ են սրան այսօր ուջանի ընտրությունները լսի քուրիկ ջան ուջանի ընտրությունները 80% ռաֆինա տարի ես ընտրություններից տեղակ եմ 80% ձայնը որ 10 միլիոն փող բաժանեցի աստոնական ասում են 58% դե հա սերժին մենք 400 հատ բուլետին լսին 200 հատ ռաֆուց վերին տենին այնտեղ պարտմանը 100% են տալիս ասածը ասած սերժը բայց Լացը քույրիկները սարկեցի դնաց օրը։ Լավ, հիմա ունենք այսպիսի պատկեր, այսպիսի իրավիճակ, ի՞նչ անել։ Ապրիլի 9-ի հետ ինչքան հույս եք կապում։ Մենակ մի բան գիտեմ, այս բաները ես ասած չեմ ընդունում։ Օրինակ Ռաֆին մի քիչ կիսատ ասեց Հովանեսյանը, որովհետև ամեն մի գյուղ թողին գացելի 1000 բանա թող ժամանակ ողորտի, բայց սաղ տեղերը ասի, որ մաքուր ընտրություն է տան։ Այսօր եթե ընտանիքի հայրը ընտրությունները կերտում է, ուրեմն ինքը անբարոյական մարդ է։ Սերժե ինչպես հասնել իշխանական։ Ես օրինակ մեր գյուղի վրա վիզ եմ վերցնում, որ մեր գյուղում էլ ընտրությունները մաքուր մարտանի ռաֆու նման, մենք չենք թողի կերծվի։ Բացառված է։ Նոր ընտրությունները։ Նոր ընտրությունների ժամանակ եթե հիմի որ վերցնեն ռաֆին 95% ձենք տանես գյուղից։ Լավ, շնորհակալ եմ։ Ձեր անունն ազգանունը։ Շայնյան Սոս, իմ գիրքը կա ռաֆու մոտ գիրքն եմ գրած։